Devayn Bart բնական ապաքինման համակարգը, որ ես մշակել եմ իմ տարիների գիտական փորձով, արդեն հաշվարկ է ներկայացնում իրանից։ Եվ յուրաքանչյուր օրգանիզմին ես տալիս եմ իրեն անհրաժեշտ ծնունդը եւ իրեն անհրաժեշտ չափաքանակներով։ Հավանաբար ձեր սննդի հետ պակասում են այս շատ կարևոր միներալները, որոնց արդեն հենց առաջին ախտանիշը այս մաշկի թեփոտությունն է, քորը եւ այդպիսի ուրեմն գրգռված վիճակը։ Այո, միայն կոպերի շրջանում մարդիկ կան, որ լինում է միայն հոնքերի շրջանում, արդեն տարբեր օրգանիզմերում տարբեր ձևով է սա դրսևորվում։ Արդյո՞ք իսկ Մշկուի ջան, կարող եք ասեք, մտածեք, ինչի ինչ սննդի մեջ կա սելենիում եւ զինք։ Այո, մեծականակ ձկնամթերքները, մեծականակ պետք է օգտագործեք։ Այո, չէ, սելենիումը պետք է օգտագործեք, բրաուն ռայսը, բրոկլին, ձուկը, ձկնամթերքները, ծովային բոլոր կենդանիները, ջրիմուռները մեծականակ սելենիում են պարունակում, հատիկանդեղենավորները, արդեն շատ կանաչ լոբին, ոլորը զինք են պարունակում։ Այս բոլորը պետք է, հատիկանդեղենավորները պետք է ներառեք ձեր սննդակարգում։ Սրանք շատ կարևոր են, որպեսզի ճիշտ ձևակերպվի ձեր սնունդը։ Արդեն յուրաքանչյուրի մեջ միլիգրամներով ես տանում եմ հաշվարկ, թե որ ուտելիքից որքան պետք է ընդունի յուրաքանչյուր հասակում մարդը։ Այս հասակում երիտասարդ հասակում, մանուկ հասակում կամ արդեն տարեց մարդը։ Տարեցներին ավելի շատ են անհրաժեշտ այս սննդարար նյութերը։ Սրանք շատ կարևոր են արդեն ձեզ բոլորիդ իմանալու համար, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, խնդրեմ, դուք եթերում եք, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Հարցնոս հետևյալն է, տանը մեղրահացը, այո, եւ ինչի համար են օգտագործում, այո, ինչի համար է դա, ինչպես են օգտագործում մեղրահացը, ինչպես եւ մյուս մեղվաբուծության պրոդուկտները, դա մեղուներն են պատրաստում, որի մեջ որ արդեն գիտեք, դա հենց այն բջիջներն են, որոնք իրենք արդեն դրվում են մեղրի այդ փեթակը, որպեսի մեղուն կարողանա նրա վրա պատրաստել իր ուրեմն լցնել, այսինքն մեղրը, նեկտարը, եւ նրա վրայից արդեն սերեկում է, ինչպես ասում են, փակում են այս բջիջները, որպեսի պահպանվի այս նեկտարը։ Դա մեղրահացն է, որով որ կարող են մարդիկ շատ օգտակար կար է, հատկապես օգտակար է սա երիտասարդներին, շատ օգտակար է բրոնխիալ ասթմա ունեցող մարդկանց, շատ կարևոր է սա մարսողությունը կարգավորելու համար, հրաշալի մի բան է ենթաստամոքսային գեղձի հիվանդություններ ունեցողների համար, բայց պետք է նա լինի լավորակ, նա պետք է լինի անպայման բարձրարժեք, որովհետև նրա սննդային արժեքից է կախված, թե ինչպիսի բուժական հատկանիշներ ունի, նա պետք է լինի անպայման հում մեղր ունենա իր մեջ եւ ոչ թե կերակրված լինի այս մեղուն շաքար հաջիրով։ Այս բոլորը շատ կարևոր է, ինչպես տեսնում եք, ես երբեմն մի քիչ խուսափում եմ ավելի մանրակրկիտ այս բոլորի մասին ասել, որովհետև սրանց որակը շատ կարևոր է։ Եթե դուք անորակ ապրանք մեղվաբուծության բոլոր պրոդուկտներ, այսինքն մթերքները, որոնք շատ կարևոր են մեզ բոլորիս մեր առողջության համար, եթե դուք նրա վատորակ տեսակները օգտագործեք, դուք ավելի կվնասվեք։ Այս է պատճառը, որ ես մի փոքր ձեռնպահ եմ մնում նրանցից ավելի երկար նրանց մասին խոսելուց։